Բարև ձեզ, ես Հայկ Մալխասյանն եմ, Հայաստանի ներդրումային խորհրդի Արվակ իրավախ խորհրդատուն եւ այսօր ֆինանսների փոխնախարար Ավագ Ավանեսյանի հետ միասին մենք կզրուցենք համակարգային փոփոխությունների ֆինանսավորման մասին։ Հատկապես կխոսենք թե ֆինանսավորման աղբյուրների եւ թե այդ ֆինանսական միջոցները օգտագործելու հնարավորությունների մասին, թե պետական մակարդակում եւ թե տեղական ինքնակառավարման մարմինների մակարդակներում։ Պարոն Ավանեսյան, երևի թե սկսենք առաջին հարցից, ինչպիսի ֆինանսավորման աղբյուրներ կան մեր երկրում, որոնք որ կարող են օգտագործվել եւ որոնք են որ առավել էֆեկտիվ կարող են օգտագործվել համակարգային փոփոխությունների եւ բարեփոխումները ֆինանսավորելու համար։ Շնորհակալություն։ Դե եթե մենք խոսենք երևի հենց համակարգային փոփոխություններից, առանցքային փոփոխությունը դա հենց պետական հատվածի եւ հանրային կապիտալի ստեղծումն է, ու միշտ կան սովորական, այսինքն եկամուտի աղբյուրները, հարկային եկամուտի աղբյուրներն են, որոնց հիմնական խնդիրը այն է, որ իրանք նաև ֆինանսավորում են ընթացիկ ծախսերը, ու շատ հաճախ երբ որ մենք կապիտալ ծախս պետք է անենք, պարզա որ ընթացիկ եկամուտները չեն բավարարում եւ շատ հաճախ մենք դրա համար ներգրավում ենք պետական պարտատոմսեր, որի միջոցով իրականացվում են գնումներով կապիտալ շինարարություն, ստեղծվում է կապիտալ կամ օրինակ մենք վերցնում ենք այդ գումարները, իրականացնում ենք բարեփոխումներ, տրեյնինգներ, նոր կադրեր ենք ստեղծում, նոր կարողություններ ենք ստեղծում համակարգերում կամ հենց նոր համակարգեր ենք ստեղծում։ Սա այն կլասիկ, սովորական, ոչ մի նոր բան չպարունակող բարեփոխումներն են։ Վերջին տարիներին սակայն մենք նաև փորձում ենք ուսումնասիրել, թե ինչպես անել այնպես, որ մասնավորը ինքը ֆինանսավորի այդ բարեփոխումները։ Սրա համար օրինակ բավականին վաղուց արդեն իմ համար զարմանալիորեն որ վաղուց, բայց փաստացի այդպես է, պետություն մասնավոր գործընկերության օրենսդրությունն է ընդունվել, որի առանցքային է, որ արդեն ոչ թե պետությունն է այդ միջոցները հավաքում տալիս մասնավորին, որպեսզի ենթակառուցվածք ստեղծվի, այլ մասնավորն է ֆինանսավորում ծրագիրը։ Նման դեպքերում պետությունը հիմնականում կամ երաշխիքներ է տրամադրում, կամ հատուկ բացառիկ իրավունքներ է տրամադրում մասնավորին, որը էլի բերում է խորը փոփոխությունների, թե ինչպես են ընդհանրապես ենթակառուցվածքները գոյանում։ Սակայն ՊՄԳ-ի հիմնական ռիսկը այն է, որ շատ հաճախ այն բաները, որոնք մենք շատ սովոր ենք, որ անվճար են, ճակերտավոր անվճար են, որտեղ իրականում իրանք անվճար չեն, բոլորովս հարկ ենք դրա համար վճարում, հանկարծակի կարող է դառնալ վճարովի կամ մասնակի վճարովի, եւ դա կարող է խորը հարց առաջացնել, իսկ ինչի հանկարծ այս բանը, որը պատմականորեն մենք բարեկից օգտվում էինք առանց որևէ բան վճարելու, հիմա ինչ որ մի հատ մասնավոր ընկերություն գալիս է եւ պահանջում է, որ իրան վճարենք։ Երևի սրանք հիմնական, ասենք ասենք, ձևերն են, իհարկե կան այլ բաներ, գրանտերը, թե ոնց մենք օրինակ ինովացիան ֆինանսավոր ենք, որտեղ ինովացիայի հիմնական առանցքային կետը մենք իրան միշտ դրական տեսանկյունից ենք նայում, որ լավ բան է, պետք է անել եւ այլն, բայց ինքը մի հատ մեծ խնդրեմ ունի, ինքը ռիսկ է։ Կարող է եւ այդ ինովացիան ամբողջությամբ ձախողվի։ Դրա համար գրանտային մեխանիզմները, ի տարբերություն գնումների մեխանիզմի, նրա համար են ստեղծված, որ մենք վստահ չենք, որ արդյունք կստանանք, բայց ամեն դեպքում ուզում ենք, որ ինչ-որ մեկը փորձի այդ խնդիրը լուծի եւ եթե լուծի բոլորովս կհաջողենք։ Երևի sense ընդհանուր մակարդակում այս հիմնականություններն են։ Կարծում շատ կարեւոր է, որ այո կան ռիսկեր եւ երևի թե եւ քննարկումների ժամանակ վերջերս էլ պանելային քննարկումների ժամանակ քննարկում ենք դրա մասին, որ շատ կարեւոր է ու շատ էր հնչում այդ միտքը, որ ֆինանսական միջոցները հնարավոր է գտնել։ Շատ ավելի կարևոր է երևի թե գտնել գաղափարներ եւ այդ գաղափարների իրականացման կետային կամ ծրագրային բնույթի մշակումներ ունենալ կոնկրետ արդյունքային ցուցանիշներով, կոնկրետ քայլերով այդ արդյունքներին հասնելու համար եւ այդ ժամանակ ավելի հեշտ կլինի նաեւ գտնել այն միջոցները, թե պետական, թե համայնքային, թե միջազգային կազմակերպությունների դոնորային ֆոնդերից եւ կարծում շատ կարեւոր է մասնավորի հետ համագործակցությունը եւ իհարկե կա ՊՄԳ օրենսդրություն, բայց միշտ չի որ մասնավորը կարիք ունի պետական երաշխիքների կամ հատուկ բացառիկ իրավունքների, շատ հաճախ մասնավորը ուղղակի ուզում է անել մասնավոր բիզնես ծրագիր կամ ուղղակի ուզում է իր բիզնես նպատակներով հաճախ, այսինքն էլի շահույթ հետապնդելու նպատակով, բայց ցանկանում է իրականացնել ծրագիր, որը համայնքի կամ պետության համար ունի համակարգային փոփոխման ծրագիր։ Նույն արհեստական բանականության համակարգերի ներդրումը դրանք բնականաբար առևտրային նպատակներ հետապնդող են։ Կարծում եմ, բայց տրանսֆորմացիոն նշանակություն ունեն ամբողջ պետության եւ հասարակության համար։ Ինչ է կարծում, կա արդյոք այլ տեղեր, որտեղ բավականաչափ օգտագործված չի պոտենցիալը մասնավորի հետ համագործակցության անկախ
բացառիկ իրավունքներից կամ արտոնություններից այլ դաշտեր, որտեղ հնարավոր է ավելի շատ բիզնեսին ներգրավել համակարգային նշանակություն ունեցող հարցերի լուծման համար։ Բավականին բարդ հարց է, որտեղ իրականում առանցքային հենց այդ օգուտը, որ հանրությունը կարող է ունենալ, շատ բարդ է capture անելը։ Այսինքն իրան պետությունը եթե հարկերով կարողանում է հավաքի, մասնավորը հարկերով շատ հաճախ ոչ թե շատ հաճախ, այլ չի կարողանում հավաքի, այսինքն ինքը այն պոզիտիվ փոփոխությունները, որ ինքը գեներացրել է, շատ հաճախ այդ եկամուտի աղբյուրը չի կարողանում վերացի, դրա համար են հաճախ այդ երաշխիքներ եւ բացառիկ իրավունքները, որ ինքը կարողանա այդ պոզիտիվ դրական էքստերնալիաները հետ հավաքի դեպի իրեն։ Բայց եթե մենք խոսում ենք հենց մաքուր մասնավոր նախաձեռնություններից, որոնք ունեն այլ էքստերնալիաներ, դա օրինակ մենք հետաքրքիր մի հատ ծրագիր ունենք, որը տնտեսապես բարդ ապրանքների սուբսիդավորման ծրագիրն է, որտեղ մենք ասում ենք, որ փորձի արտադրել մի բան, որը Հայաստանում հիմնականում կամ չի արտադրվում կամ ընդհանրապես չի արտադրվում, որը բարդ է իր էությամբ եւ դու կստանաս համապատասխան աջակցություն պետությունից։ Հաճախ ասում են դե ինչի եք սուբսիդավորում, մասնավորը թող գնա իր ռիսկերը վերցնի եւ սա այն երևի այդ кейսերը շատ չեն, բայց դա սա այն кейսերից է, որ ինքը շատ մեծ գիտելիք է բերում, ինչպես տեխնոլոգիական, այդպես նաև համակարգման տեսանկյունից managerial գիտելիք է բերում, եւ հանրությունը պատրաստ է այդ դրա համար վճարի, որ ասենք մենք կարողանում ենք օրինակ լավ այդ շատ ենք խոսում դրա մասին, շաբլոն օրինակ, բայց չիպ արտադրել։ Եթե մենք կարողանանք չիպ արտադրել, դա մի հատ հսկայական ինդուստրիա, ռազմավարական առավելություն է, որը մենակ այդ մասնավորի համար չի եւ դրա համար մենք ասում ենք մենք գիտենք որ որպես հանրություն մենք լրացուցիչ օգուտներ ենք ստանում դրա համար նրանով որ առաջինը դա կգա կամ առաջին մի քանիսին որ կգան կանեն լրացուցիչ կաջակցենք դա մեխանիզմներ են նաեւ կա եւս մեկ դեր պետության դրա մասին մենք բազմիցս դեռ խոսացել ենք դա այդ կապիտալի շուկաների զարգացումն է եւ ենթակառուցվածքների զարգացումն է այդ կապիտալի շուկաներում որպեսզի այդ ասենք ասենք ֆինանսավորումը շատ հաճախ ասում են հեշտ է գտնել եթե դու գիտես որտեղ ման գալ եւ ոնց ներկայանալ եւ այդ ենթակառուցվածքները հենց նրա համար են որ դու կարողանաս ավելի հեշտ գտնել իրան եւ որ ֆինանսավորողը ծրագրին հեշտ գտնի որտեղ շատ հաճախ ասում են եթե հա գիտես ինչին որտեղ գտնես գիտես ինչ ներկայանաս հա սենց բայց շատ հաճախ խնդիր հենց այնն է որ գաղափարը կա բայց չգիտի ոնց ներկայացնի որ ֆինանսավորում բերի կամ հակառակը ֆինանսավորողը գալիս է ասում է ես պատրաստ եմ ֆինանսավորել բայց իդեա չկա ու իրանք իրար երբեք չեն գտնում այսինքն նաև այս ենթակառուցվածքներն են որոնք կարևոր են ու իրանք էլ են համարվում նաև կառուցվածքային փոփոխության մի մաս Ես միանգամայն համաձայն եմ, որ Հայաստանի ներդրումային խորհուրդը աջակցելով պետություն մասնավոր երկխոսությանը զբաղվում է նաև օրենսդրական դաշտի բարելավմամբ եւ մեր համար նույնպես շատ կարեւոր է որպեսզի իրականացնենք այնպիսի միջոցառումներ, այնպիսի բարեփոխումներ, որոնք որ մի կողմից վերացնում են տեխնիկական խոչընդոտները, հատկապես ֆինանսների հասանելիության, եւ մյուս կողմից ստեղծում են հնարավորություններ ու այդ տեսանկյունից safe պայմանագրերի եւ փոխարկելի պարտքի մեր բարեփոխումները, որոնք կառավարության եւ մասնավոր սեկտորի համատեղ իրականացրեցինք, հենց դրան էին ուղղված, որպեսզի իհարկե շատ կարևոր է հայթայթել միջոցները, գտնել այն ֆոնդը կամ այն ներդրողին, որ պատրաստ կլինի, բայց նաև կարևոր է, որ ներդրողին ներկայանալիս դու ասես մենք եկել ենք ու մենք ունենք հայկական ընկերություն ու մեր երկիրը ընդունում է safe պայմանագրով ներդրումներ ու այդ ժամանակ ներդրողի համար դա դառնում է ինչ-որ հասկանալի միջավայր, որը որ վերացնում է իր համար իրավական կամ կարգավորական տիպի ռիսկեր ու ես կարծում եմ այդ տեսանկյունից շատ կարևոր է որպեսզի մենք մի կողմից փորձենք բարիերները վերացնենք, այսինքն ավելորդ ֆորմալացված պահանջներ եւ դրանց վերացումը եւ մյուս կողմից այդ գործիքների ուղիղ եւ հստակ ներդրումը, որպեսզի մեր ներդրողը կարողանա գնա մեր բիզնեսը կարողա գնա ներդրողի մոտ ու ասի բարև ձեզ ոնց կնախընտրեք փոխարկելի պարտքով թե safe-ով մեր օրենքը ամեն ինչ թույլ է տալիս կարծում եմ դա բավականին մեծ մրցակցային առավելություն է ստեղծում եւ նաեւ այլ տիպի այսինքն կորպորատիվ իրավունքների պաշտպանություն մինորիտարիաների համար պաշտպանություն այնուհանդերձ կրկին վերադառնալով նաեւ այն հարցին թե ինչպես կարելի է այդ ֆինանսական միջոցները ճիշտ օգտագործել։ Ինչ եք կարծում, գուցե կան ինչ-որ քայլեր, որոնք կարելի է ձեռնարկել, հատկապես տեղական ինքնակառավարման մակարդակում կարողությունների բարելավման կամ մասնակցայնության բարձրացման հարցում, որպեսզի հնարավոր լինի ավելի շատ մենք
գիտենք կան համայնքներ, որոնք որ շատ ակտիվ են, իրենց համայնքի ներուժը օգտագործում են, բնակիչներից ստանում են գաղափարներ, հետո այդ գաղափարներով կարող են գնում են թե պետության մոտ, թե դոնորների մոտ, թե մասնավորի մոտ, այն չէ կարծում այս ամեն ինչ ավելի տենց ամբողջ երկրի մասշտաբի տարածելու համար ինչ որ գործիքներ կարող են օգտակար լինել։ Իհարկե այո, որտեղ մենք նաև կառավարությունը իրականացնում է մասնակցային բյուջետավորման ծրագիրը, որը հենց այս գաղափարի մասն է, ընդհանրապես լավ մենեջմենթի իդեան է նա, որ տեղում մարդիկ որոշում են, թե տեղում ինչա պետք։ Հիմնական ստեղ ռիսկը հետևյալն է, մեր մոտ ֆինանսական կառուցվածքը մեր համակարգերի այնպիսին է, որ իրանց եկամուտները flat են, այսինքն ինքը չի փոխվում նրանից, թե ինքը լավ ծրագիր արեց, թե վատ ծրագիր արեց։ Եվ սա հիմնական մեր խնդիրներից է, մենք այժմ ուսումնասիրում ենք, թե ինչպես անել, որ համայնքների այդ եկամուտ գեներացնելու կարողությունները ավելի ռացիոնալ լինեն, հա, որտեղ շատ հաճախ իր աղբյուրը գույքարկն է, գույքարկի մակարդակները սահմանում է կառավարությունը, զոնավորները սահմանում է կառավարությունը, բայց այդտեղ մի հատ ռիսկ կա, որը պետք է հաշվի առնենք։ Մենք պետք է ընդունենք, որ լինելու են նաև համայնքներ, որոնք այդ ճկունությունը օգտագործելու են իջարիք։ Եվ դա ինովացիայի հիմնական ռիսկն է։ Այսինքն ինովացիան կարաբերի շատ լավ բանի, կարաբերի շատ վատ բանի։ Եվ եթե մենք պատրաստ ենք այդ ռիսկին եւ պատրաստ ենք նաև ոչ թե բողոքել նրանից ապագայում, որտեղ շատ հաճախ ինչ է տեղի ունենում, երբ որ որևէ վատ բան է լինում ռեֆորմի արդյունքում։ Բա ռեֆորմատորը չէր մտածել, թե կարող է ասենց վատ բան օգտագործվի կամ այս մեքենան սարքելուց չեք մտածել, որ կարող է մեկը նստի այդ մեքենան գնա ինչ որ մեկին վրա երթի ենթարկի։ Այստեղ շատ կարևոր է, որ հանրությունը նաև պատրաստ լինի պատասխանատվության կոչել այն մարդկանց, ովքեր համակարգը օգտագործում են ոչի բարիք Հայաստանի Հանրապետության կամ տվյալ համայնքի։ Եթե մենք դրա արդյունքում ֆրանկ ու ասենք, որ չգիտեք, դե կարողացե արել է օրենքն այնպես պիտի գրված լիներ, որ չկարողանար, ուրեմն եկեք չանենք այդ բարեփոխում։ Եթե մենք պատրաստ ենք դրանից հետո ասելու պատասխանատվություն վերցնել նաև որպես քաղաքացիներ, մեր համայնքապետը տվյալ օրինակ լավ բան է անում, թե վատ բան է անում եւ հաջորդ անգամ այդ մարդուն չընտրենք, երբ որ ինքը վատ բան է անում, շատ լավ։ Եթե հաջորդ արգումենտը լինելու է դե օրենքը թույլ է տվել, ուրեմն լավ է արել, կարայր դու է անեիր, այսինքն մեր սովորական մտածելակերպի նման, եկեք այդ դեպքում դա չանենք, որտեղ դա որևէ արդյունավետության չի բերի։ Կարող է 1-2 տեղ ինչ որ օգուտներ ստանանք, բայց վնասների ծավալը լինելու է շատ ավելի մեծ։ Այսինքն այս տեսանկյունից շատ կարևոր է նաև մտածողությունը մենք ինչքանով ենք պատրաստ պատասխանատվություն վերցնել այդ որոշումների համար, այլ ոչ թե ասել դե ինչ որ մի հատ ձյաձյա կառավարություն նստած պիտի այդ օրենքը լավ գրեր, որ մտածեր, որ համայնքապետը կամ որևէ այլ մեկը կարող է անարդյունավետ գործի, կարող է ոչի շահ համայնքի գործի, կարող է օգտագործի մեր վստահությունը եւ ֆինանսապես օրինակ անկայուն վիճակի բերի համայնքը, որտեղ այդ նաև նշանակելու է, որ լինելու են համայնքներ, որոնք ֆինանսապես անկայուն են դառնալու։ Եվ այդ ժամանակ ինչ ենք անելու այդ համայնքների հետ։ Փրկելու ենք, թե ասելու ենք կներեք, դուք որոշումներ եք կայացրել, համայնքը այլևս ֆինանսապես անկայուն է, պետք է ապրեք ֆինանսապես ոչ կայուն համայնքում։ Սա շատ կարևոր հարցեր են, առանց դրա ինքը վատ մասն է, ես հասկանում եմ ինովացիայի ֆորումը պետք է լիներ հակառակի մասին, որ չէ լավ է, բան է, բայց ես ասում եմ դա լավ է մենակ, եթե այս մյուս մասը քննարկված է, եթե չէ, մենք արդյունքում կունենանք վատ տեսակի ինովացիա։ Ես որպես օրենսդրական զարգացումով զբաղվող մարդ, ինչպես հայտնի է, օրենսդրություն ձևավորելը դա նույն բանն է, ինչ որ փորձել ապագան կանխագուշակել։ Երկուսն էլ անշնորհակալ են եւ միշտ սխալ են, որովհետեւ դու չես կարող ապագան կանխագուշակել, նույնիսկ դու չես կարող ստեղծել օրենսդրական մեխանիզմ, որը անսխալական է բոլոր դեպքերում, շատ հավասարակշռված եւ արդար արդյունք է տալիս, բայց իհարկե կան դրա մեխանիզմներ, թե ինչպես նվազեցնել ռիսկերը։ Եվ ես համաձայն լինելով նրա հետ, որ կառավարությունը, տեղական իշխանությունները պետք է հաշվետվողական լինեն իրենց կատարած որոշումների համար, ես նաև կարծում եմ, որ այստեղ կարևոր է, որպեսզի այդ մեխանիզմները ինովացիոն իրենք բավականաչափ մշակված լինեն եւ ապագայի որոշ մասը կարող է կանխատեսվել, այսինքն որոշակի մեխանիզմներ իհարկե կարող են ներդրվել կանխելու համար հնարավոր չարաշահումները, բացի այդ ես հակված եմ հավատալ նրան, որ այդ չարաշահումները այդքան շատ չեն լինի, որովհետեւ հիմնականում մեր մարդիկ ընդհանրապես հակված են նրան, որպեսզի ավելի ես ցանկանում եմ հավատալ նրան, որ մարդիկ ավելի դրական են եւ այդ չարաշահման դեպքերը այդքան շատ չեն լինի, բայց իհարկե նորից կրկնելով, որ այո, պետք է լինեն մեխանիզմներ, որոնք կզսպեն չարաշահումները առանց չափազանց մեծ բարդություն ստեղծելու ինովացիաների զարգացման համար, որտեղ այո, ինովացիաները կարող են նաեւ վատ լինել, կարող են նաեւ լավ լինել, բայց փորձենք գնանք նրան, որպեսզի մենք կարողանանք լավը վատից զտել ու լավերի համար ստեղծենք կանաչ ճանապարհ, վատերի համար ստեղծենք
բազմաթիվ խոչընդոտներ։ Ստեղ ես դեռ համաձայնվելով երևի մի հատ ուղակի շեշտադրում մի քիչ փոփոխեմ, երևի ես շատ գնացի դեպի չարաշահում, ինովացիան ի սկզբանե որ խոսացինք, նաև ինչ է ինքը ռիսկ ապառնակում ձախողման։ Ամեն ինչ ճիշտ ես անում, բոլոր հնարավոր ջանքերը ներդրում ես, ձախողում է տեղի ունենում։ Հիմնականում համայնքային ֆինանսավորման ժամանակ, երբ որ իրենց բյուջեները զսպված են շատ, ինքը կարա բերի նրան, որ ուղղակի ոչ թե նույնիսկ սխալ է, այլ բախտը չի բերե։ Այսինքն այլ հավասար պայմաններում ամեն ինչ պետքա լիներ, 98% հավանականությամբ ծրագիրը պետքա հաջողեր, բայց բաներ է տեղի ունեցել, որոնք այդ 2%-ի մեջ էին տեղավորվում եւ ծրագիրը վատ արդյունքի է բերել։ Այս դեպքում մենք պետքա հասկանանք ոնց ենք դալշը գնում։ Այսինքն հաջորդ քայլը ինչ է։ Եթե օրինակ համայնք է, ենթադրենք, օրինակ հաջող քննարկում են համայնքները, ասում են մենք թույլ տվեք, մենք պարտատոմսեր թողարկենք։ Շատ լավ, ենթադրենք համայնքը պարտատոմս է թողարկում, ասում ենք, երբ որ պարտատոմսը թողարկեցիր, օրինակ ինչ որ ենթակառուցվածք կառուցեցիր։ Եթե չկարողացար եկամուտները հավաքել, հաջորդ քայլը ինչ է լինելու։ Ու երբ որ մենք տեսնում ենք, որ այդ պարտատոմսի ֆինանսավորման մասը համայնքի պարզվելու է, որ մի 60%-ն է բյուջեի տանելու, պարզա, որ դա չափից դուրս մեծ ռիսկ է, հա, որտեվ հավանական նման բանի նույնիսկ եթե 2% հավանականություն կա, որ ինքը լրիվ անարդյունավետ կարա ծրագիրը լինի կամ համայնք չկարողանա վերաֆինանսավորի պարտատոմսը, որտեղ ինքը ուղղակի չի կարողանում ցույց տա եկամուտի աղբյուրը, սա հիմնական խնդիրն է, թե մենք ոնց պետքա գնանք։ Դրա համար մեր հիմնական առանցքը ոչ թե նա, որ եկեք իրենց թույլ տանք, որ իրանք մեծ ծրագրերի մեջ մտնեն, եկեք թույլ տանք եկամուտներ սկսեն հավաքել տարբեր ձևերով, եւ սա հիմնական քննարկման աղբյուրը ոնց, որից հետո արդեն կարող ենք քննարկել, որ այս եկամուտնի բազայի հաշվին ինքը կարողանում է ներդրողներին համոզի գալ եւ ասած ասենք համայնքային ենթակառուցվածքների մեջ գումարներ դնել, որտեղ մենք օրինակ թոշակային ֆոնդերի հետ երբ որ քննարկում էինք այս հարցը համայնքների, հա, թոշակային ֆոնդերը հետեւյալ ենթադրությունն էին անում, ասում էին, եթե գործենք քաղաքական տնտեսության շրջանակներում, հա, մենք չենք հավատում, որ որևէ կառավարություն թույլ կտա խոշոր համայնքներին կարողանալ վերադարձնել իրենց պարտքերը։ Այդ տեսանկյունից մենք կնայենք այդ համայնքի բոնդի վրա, մի քիչ պրեմիա վրան կդնենք, որտեղ կարող է եւ թույլ տակ, եւ կֆինանսավորենք իրենց նման ձևով։ Եթե նման ձևով է մտածելակերպը լինելու, հա, որտեղ իրանք ասում են իսկ որտեղ է համայնքի եկամուտի աղբյուրները, եթե նման ձևով է մտածելակերպը լինելու, parza դա ինովացիայի մասին չի։ Դա ընդհանրապես նույն բանն է, որ կառավարությունը պարտ թողարկեր, համայնքի հետ պայմանավորվեր համայնքը ինչ անելու, գնային անեին։ Հետևաբար ստեղ այս հարցն է, այսինքն ինչ քայլերով մենք պետքա հասնենք այդ նոր համակարգին, որը թույլ է տալիս տեղերում էքսպերիմենտներ անել։ Ես իհարկե համաձայն եմ, որ կա ցախողման ռիսկ, բայց կա նաև հաջողության ռիսկ, որը որ կարող է բերել համակարգային մեծ փոփոխությունների դեպի դրականը, ռիսկ չասենք, հնարավորություն։ Եվ իհարկե բալանսավորելի խոսելով բալանսի մասին, կարծում շատ կարևոր է բալանսավորված մոտեցումը։ Եթե կարան լինեն հնարավորություններ, որոնք այո ռիսկային են, բայց որոնք հաջողելու դեպքում նույն կերպ ինչ որ venture-ային կապիտալը ներդրումներ է անում։ Դու ներդրումներ ես անում 100 ծրագրի մեջ, որոնցից 80-ը ընկանալու է, բայց լինելու են 2-ը, որոնց մեջ դու ունենալու ես մի քանի 1000% եկամուտ։ Այսինքն եւ դրանք ունենալու են գրինելու են Google կամ գրինելու են ChatGPT աշխարհի համար, այսինքն համակարգային լրիվ այլ մակարդակի վրա են դուրս բերելու հնարավորությունները, գուցե դա էլ կարևոր լինի նաև այդ ներդրումների տեսանկյունից, բայց կա նաև մյուս կողմը, մենք կարող ենք հաջողել, բայց ցանկացած ինովացիա ինքը բերում է ինչպես դրական, այնպես էլ բացասական կողմեր, հայտնի բան կա, որ ծառերը շատ էին հատում, դրա համար որոշեցին, որ ածուխը ավելի լավ վառելիք է, հետո պարզվեց, որ այդքան էլ լավ վառելիք չի։ Ամեն դեպքում այս փոփոխությունները իրենք ցիկլիկ են ու առանց ինովացիաների հնարավոր չի, բայց նաև պետք է հասկանալ, թե ինչ բալանս ենք մենք պահում նորարար գաղափարների ներդրման մեջ եւ նաև այդ որ ասում են sound fiscal policy, ֆիսկալ տրամաբանական ֆիսկալ քաղաքականության տեսանկյունից հաշվի առնելով նաև ընդհանուր պետության եւ նաև համայնքի ֆինանսական հնարավորությունները եւ եկամուտների հնարավորությունները։ Համաձայն եմ, որտեղ ինձ թվում է հիմնական հարցը շատ հաճախ ռիսկը երբ է առաջանում, երբ որ մենք ինովացիայի համար որակում ենք որպես լավ բան։ Նորա, հետեւաբար ով որ դեմա նորին ինքը վատնա։ Երբ որ մենք քննարկում ենք, ասում ենք, այս խնդիրը կա, միշտ նույն բանն ենք փորձի անել այս խնդիրը լուծելու համար, ոնց որ թե չի լուծվում, եկեք նոր բան փորձենք եւ այդ դրան ենք սկսում ընդդիմանալ։ Ես համաձայն եմ, որ դա
այդքան տրամաբանական չի, որտեղ եթե այդ խնդիրը իրականում չի լուծվում արկա գործիքակազմով կամ արկա ձևերով, կարող է պետքա փորձել նոր բան, հաշվի առնելով, որ կիսաձախողումային կամ առաջընթացի բացակայություն արկա։ Եթե մենք ասում ենք, որ որտեղ շատ հաճախ պետական հատվածում մենք ոնց ենք ինչ սխալ ենք գործում, հա, մենք նայում ենք ասում ենք դե այդ ասма տնտեսագետների կատակն է, որը ես շատ եմ սիրում, սովետական միության փլուզումից հետո հավաքվում են, ասում են եկեք ռուսերենային ավելի լավ հնչում, երևի ես ինձ թույլ կտամ ռուսերեն այդ կատակը պատմել, ասում է եկեք давайте отдадим землю рабочим фабрики крестьянам, говорю, да почему, может быть наоборот, ասում են нет, наоборот, пробовали, не получилось։ Այսինքն երբ որ մենք ինովացիան անում ենք մենակ նրա խաթր, որ ներվային անում ենք այս համակարգից ինքը չի աշխատում, դե եկեք հակառակը փորձենք, որովհետև դե բան երևի հակառակը կաշխատի, ինքը տրամաբանական չի եւ մենակ ռիսկեր է իր այդ բերում։ Երբ որ մենք ասում ենք, չէ, տեսեք օրինակի օրինակը դուք ասում եք առանցքը խնդրի լուծում էր պահանջում, խնդիրը հստակ ձևակերպված էր։ Հա, լուծումը կարող է այդքան էլ լավը չէր, բայց ինքը քայլ առաջ էր, որից հետո հաջորդ քայլը եկավ, որից հետո հաջորդ քայլը եկավ պրոգրեսի ուղղությամբ։ Այսինքն այստեղ երևի առանցքը ինովացիայի է նա, որ եկեք խնդիր խոսանք եւ բաց մտածենք դրա մասին ոնց է կարելի իրան լուծել։ Եվ դա երևի ճիշտ ինովացիան է եւ սխալ տարբերակն է, որ ասում ենք դե ես նոր բան եմ ասում, ինձ ընդդիմանում են, ուրեմն բոլորը վատն են։ Չէ, նորից խոսեք նրա մասին, որ մենք այո, շատ ճիշտ է խնդիրներն ենք ուզում լուծենք եւ գուցե կան հին ստուգված մեթոդներ, որոնք որ մենք չենք կիրառել, բայց համակարգային փոփոխությունները կարող են լինել նաեւ այդպիսի։ Մենք կարող ենք վերցնել հին ստուգված մեթոդներ, վերանայենք հաշվի առնելով տեխնոլոգիական զարգացումները կամ հասարակության զարգացումները եւ օգտագործենք դրանք եւ կարող ենք ունենալ նոր գաղափարներ, որոնք որ փորձված չեն, բայց որոնք կարող են մեծ հաջողությունների բերել եւ երբեմն պետք է գնալ նաեւ դրան։ Բայց ամեն դեպքում այո, մենք պետք է տեսնենք խնդիրը եւ փորձենք այդ խնդիրը լուծել մեր համակարգերի բարելավման եւ երբ որ կարիքը կա, հին համակարգերից նոր համակարգերի անցման տեսանկյունից։ Ինձ թվում է ամեն դեպքում մեր կարևոր խնդիրն է, որպեսզի մենք այդ ամեն ինչը կարողանանք իր ամբողջության մեջ տեսնենք, գնահատելով դրա դրական եւ բացասական հնարավոր կողմերը եւ կարողանանք ընտրենք այն չափավոր եւ բալանսավորված մոտեցումները յուրաքանչյուր կոնկրետ խնդրի լուծման համար, որոնք որ հնարավորություն կտան մեր ռեսուրսը առավել ճիշտ օգտագործել եւ հնարավորինս մեծ ազդեցություն ունենալ, դրական ազդեցություն ունենալ մեր երկրի եւ հասարակության զարգացման համար։ Շատ շնորհակալ եմ զրույցի համար, կարծում շատ հետաքրքիր զրույց էր, շնորհակալություն բոլորին դիտելու համար։